Հայաստանի Հանրապետական կուսակցություն, անվտանգություն և առաջընթաց։ Դուք գիտեք, որ ես գլխավորում եմ մի կուսակցության ցուցակ, որը երկար տարիներ և անմիջապես ազատամարտի հետ անմիջապես կապ ունեցող մարդկանց կողմից գլխավորած մի կուսակցություն է։ Ինձ համար չափազանց մեծ պատիվ է, որ այդ կուսակցությունը հենց ինձ է վստահել առաջնորդելու այդ ցուցակը։ Օրեր առաջ առիթ եմ ունեցել հանրային խոսքում ասելու, որ մեր ցուցակը այնպիսին է, որ ինքը ունի բազմաթիվ առաջին համարներ։ Ինքը ունի բազմաթիվ մարդիկ, ովքեր իրենց ոլորտում իրոք ճանաչված, հարգված առաջնորդներ են և կարող էին ամեն մեկը հավակնել, ներկայացնելու, ղեկավարելու մեր ցուցակը առաջիկա ընտրություններում։ Բայց իմ գործընկերների որոշումը ցուցակցական, կարծում եմ, պայմանավորված էր բանակի հանդեպ իրենց վերաբերմունքով, բանակի նկատմամբ իրենց հատուկ ուշադրությամբ, որը կարծում եմ նաև շատ հստակ ամրագրում է մեր ծրագրային հիմնական մոտեցումը առաջիկա ընտրություններին՝ անվտանգություն և առաջընթաց։ Այսօր 25 տարի անց նայելով անցած ճանապարհին մենք բոլորս ասում ենք փառք ու պատիվ բոլոր նրանց, ովքեր կանգնել են մեր բանակի ստեղծման և ամրապնդման ակունքներում։ Որևէ մեկին տրված չէ այդ հաջողությունը վերագրել իր անձին, որովհետև դա եղել է համախմբված ջանք, դա եղել է բազմաթիվ մարդկանց նվիրված աշխատանք, և այսօր էլ դա մեր ամուր և չափազանց նվիրված սպայական կազմի ամենօրվա շատ կրտնաջան աշխատանքի, ինչպես նաև առաջնագծում կանգնած մեր զինվորի ամենօրվա ծանր աշխատանքի արդյունք է։ Իմ առաջարկած ծրագիրը, այն ծրագիրը, որի մասին ես խոսել եմ պաշտպանության նախարար նշանակվելու առաջին իսկ օրվանից, դա բանակը մեր տնտեսության ու մեր առաջընթացի շարժիչ ուժ դարձնելու ծրագիրն է։ Ամենատարբեր ոլորտներում՝ ռազմական գիտություն, ռազմական կրթություն, ռազմական արդյունաբերություն, մենք ունենք ներուժ, որով մեր բանակը կարող է ոչ միայն մեր խնդիրները լուծելու միջոց դառնա, այլ նաև արտերկրում մեր հնարավորությունները ճիշտ ներկայացնելու և դրանով լրացուցիչ հնարավորություններ ստեղծելու ուժ դառնա։ Ես ոչ մանում մեր մարդիկներին, որ այսօր դերևս մենք ապրիլի 2-ին իրանի ապրիլյան պատերազմի այդ օրը պետք է հավերժացնենք այնպիսի պետություն ստեղծելով, որը ապահովի մեր անվտանգությունը և տանի նորանոր ուղիների մեր ապագայի և մեր երջանկության։ Մենք անվտանգության առաջնահերթությունը պետք է կարևորենք բոլոր ուղություններում։ Անձի անվտանգություն, հասարակության անվտանգություն և պետության անվտանգություն։ Մենք բոլորս մի ազգ ու ժողովուրդ ենք։ Մենք մի բռուցք ենք թշնամուդեմ, նույնքան էլ միասնական պետք է լինենք երկրի զարգացման ու շենացման գործում։ Հայոց բանակի ամուր թիկունքը լինելու գործում, որ վաղը մյուսօրը մեր զավակներին հպարտությամբ ասենք, որ իրենց ժառանգել են խաղաղ, անվտանգ ու զարգացած երկիր։ Մենք ունենք շատ հստակ խնդիր, մենք ունենք շատ հստակ մարտահրավեր, մենք ունենք շատ հասկանալի խնդիր մեր առաջ, և մենք առաջի հերթին ընդունենք այն ուժը, որը պատասխանատու է լինելու առաջին տարիներին երկրի անվտանգության, երկրի խաղաղության, պաշտպանության համար։ Բոլորի հաջողություն գործերի և ապրիլի 2-ի համախմբված բոլորս միասին դրանք ենթադրենք հանրապետական կուսակցության։ Հայաստանի Հանրապետական կուսակցություն, անվտանգություն և առաջընթաց։